Իհարկե, բիզնես միջավայրը այնտեղ, որտեղ որ քաղաքական առումով դեռևս կայուն վիճակ չկա, բիզնեսը սպասողական դիրքեր է գրավում, ես սպասում եմ, թե քաղաքական ինչ-որ հանգուցալուծումներ կլինեն։ Բնականաբար միանշանակ ճիշտ է վարչապետի տեսակետը։ Եվ ժամկետները դեկտեմբեր, որպես այդպիսին անհրաժեշտությունը, դուք ինչպես եք գնահատում, եւ արդյական ժամկետը Այդ արդեն ձեր հարցը մի քիչ քաղաքական ենթատեքստ ուներ, ես քաղաքականությամբ այդքան էլ չեմ զբաղվում, իմ պաշտոնը։ Հետևաբար ձեր հարցին չեմ կարող պատասխանել։ Այսինքն, եթե լինի ոչ թե դեկտեմբեր, այլ փետրվար գործարանները դրան ինչպես կարձակա, մայիս, հունիս, օրինակ։ Սպասողական վիճակը ինչքան երկարի, այնքան երկրի համար վատ է։ Ինչքան կարճ, այնքան լավ։ Ես ավելի տնտեսագետ եմ ասում, թե քաղաքական առումով ինչպիսի պրոցեդուրաներ, ինչպիսի գործառույթային քայլեր են անհրաժեշտ, դրանք թող քաղաքականությամբ զբաղվողներն ասեն։ Ես որպես տնտեսագետ ասում եմ, ինչքան կարճ է ժամկետը, այնքան տնտեսության համար օգուտ է։